Մարիուպոլը Ռուսաստանի վերահսկողության տակ է, պատերազմի սկզբից ամնաթեժ մարտերը հենց այստեղ էին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը զեկուցել է, քաղաքը վերցրել են ամնաթեժ կրակակետը համարվող Ազովսկալ գործարանում 2000 զինվալ շրջաֆակման մեջ է մնացել։ Ռուսական զինուժը ազատագրել է Մարիուպոլը։ Ազովսկալ գործարանը ուկրաինացի գրողաներով եւ օտարերկրա վարձկաններով հուսալիորեն արկելափակված է։ Շոյգուի հաշվարկով գործարանը կարող էին վերցնել 3-4 օրում, բայց նախաքաղաքը Պուտինը <Pötsin> կարկադրել է չգրողել։ Գլխավոր հիմնավորումը՝ ռուս զինվորականների կյանքը խնայելն է։ Հայ այս դեպքում երբ մենք պետք է մտածենք, այսինքն միշտ մտածենք, բայց այս դեպքում առավել եւս մեր զինվորների ու սպաների կյանքի ու առողջության մասին։ Պետք չէ ռուս զինծառայողներին ազովստալի նկուղներ ու թակստոցներ օգարել։ Գործարանի տարածքը շրջափակեք այնպես, որ նույնիսկ ճանչ չի ցանցնի։ Ռուսական կողմի այս հայտարություններից առաջ Ուկրաինայի նախագահը հայտնել էր, որ այս փուլում Ուկրաինական զինուժը չի կարող ռազմական ճանապարով կոտրել Մարիուպոլի շրջափակումը։ Մարիուպոլի ռուսական շորջափակում ավելի շատ նման է ահաբեկչության, քան պատերազմի։ Բացի զինվորականներից այնտեղ նաև երեխաներ եւ ծերեր կան։ Այս փուլում ռուսական ռազմատեխնիկան մեծ թույլ չի տալիս շեղկել օկուպացված տարածքները եւ ապա շորջափակել քաղաքը։ Ազովստալում դիմադրողներին Պուտինն առաջարկել է զենքը վայր դնել եւ անվտանգության երաշխիքներ ատվել։ Ազովստալի ուկրաինացի զինվորաները 3 համաշխարային առճնորդներին էին դիմել եւ խնցել երրորդ երկիր տեղափոխել իրենց։ Նանե Մանուկյան ժամերիատվական